Բարի երեկո, եթերում լուրերի հիմնական թողարկումն է օրվա գլխավոր նորությունները նախ մի քանի տողով։ Հունան Պողոսյանը զինվորական բարձրագույն կոչում ունի և կկարողանա հարկ եղած դեպքում ձեռքը խփել սեղանին։ Փաշինյանը պարզաբանել է, որ Սյունիքի մարզպետի նշանակումը կշռադատված որոշում էր։ Վենետիկի հանձնաժողովը ողջունում և աջակցում է Հայաստանի կառավարությանն ու ժողովրդին, ԵԽԽՎ կառույցի հայտարարությունը։ Հանրապետականում ակտիվ քննարկումներ են մասնակցել ընտրություններին, թե ոչ կուսակցությունն ուսումնասիրում է ուժերի վերադասավորումները։ Համայն կապետի 128 թեկնածուներից միակ հանրապետականը ծաղկունքը պատրաստվում է տիմ ընտրություններին։ Համաներման նպատակը հայտնի է, փաստաթղթի կետերը գաղտնի, կառավարության մարդասիրական ժեստը լայն շրջանակներ կընդգրկի։ Պարզվել է լքված նորածինների մոր ինքնությունը, 18 տարեկան կնոջ պատմությունն ուսումնասիրում են իրավապահները։ Եվ այսպես վարչապետի պաշտոնակատարը Հայաստանի հարավում է։ Սյունիքը Հայաստանի ողնաշարն է, ունի ռազմավարական նշանակություն և պետք է արժանանա առանձնահատուկ ուշադրության, հայտարել է Նիկոլ Փաշինյանը և վստահեցրել, Սյունիքը կառավարության ուշադրության կենտրոնում է։ Երրորդ հանրապետության պատմության մեջ մամուլն այսքան ազատ երբեք չի եղել և պետք չէ ճանապարհներ փակել ձայնը լսելի դարձնելու համար, ընդգծել է Փաշինյանը։ Նա հանդիպել է համայն կապետերի, բնակիչների հետ, լսել նրանց մտահոգությունները, բացառել օլիգարխիայի վերադարձը, իսկ մարզպետին էլ պատահական չի նշանակել, պայքարելու են այս մարզին բնորոշ կոնկրետ խնդիրների դեմ։ Հայաստանի հարավային մարզ այցելությունը վարչապետի պաշտոնակատարը Սյունիք համայնքից է սկսել։ Մինչև մարզպետարան հանդիպման հասնելը սյունեցիների հետ սելֆիների ժամանակներ, նաև ծաղիկները խոնարել Սյունիք գյուղի խաչքարի մոտ։ Գյուղացիները դժգոհել են, թե համայնքապետը գյուղի հողերը վաճառել է ու իրենց թողել փաստի առաջ։ Նիկոլ Փաշինյանն ասել է, որ խնդրին տեղյակ է, ավելին գիտի, որ քրեական գործ է հարուցվել։ Բորոքման ջրի, հակակարկտային ցանցերի, կապանի մշակույթի տան տեխնիկական վերազինման հետ կապված խնդիրների մասին Նիկոլ Փաշինյանն արդեն մարզպետարանում է լսել։ Հետհեղափոխական փուլն ավարտենք և անցնենք զարգացման ծրագրերին, ասել է կառավարության ղեկավարը, հանդիպմանը ներկա համայնքապետերին ու ոլորտային մասնագետներին։ Նրանցից յուրաքանչյուրը հանդիպման էր եկել իր մեծ ու փոքր խնդիրներով։ Փաշինյանը հետաքրքրվել է, արդյոք որոշ խնդիրների լուծման մասին տեղեկատվությունը հասել է մարզ, մասնավորապես Մեղրիի մանկապարտեզի հարցը։ Այո, ժողովուրդ վարչապետ, մենք ինքայի հիմնադրամի հետ կապի մեջ ենք և որպեսի ընթացակարգերը ավելի արագ լինի, համայնքապետարանը ու նախագծի մրցույթը արդեն հայտարարել ենք, ընկերությունը շահել է 10 օրից կվերջացնի նախագծումը և կներկայացնենք ինքայի հիմնադրամը։ Շատ լավ, այսինքն ամբողջությամբ ֆինանսավորումը առկա է, խոստացված չի, առկա է։ Հիմնադրամում ես ինչքան գիտեմ, այդ գումարը կա, անձեռնմխելի այդ գումարը։ Որոշ հարցերի պատասխաններ Փաշինյանը տվել է, մյուսներին խոստացել ավելի ուշ պատասխանել, բայց հորդորել է առաջիկա տիմ ընտրություններում առավելագույն օրինականություն պահպանել։ Ընտրությունները պետք է անթերի լինեն, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Քվեարկության օրվա կատարյալ օրինականությունը պետք է պահպանել, բացառել կուտակումները տեղամասների մոտակայքում, որովհետև մեր բոլորդ էլ գիտեք, որ ամեն ինչ սկսվում է այդտեղից, բացառել ընդրակաշարքի որևէ դեպք և ապօրինի, ընտրողների կամքի վրա ապօրինի ներգործության որևէ դեպք։ Ընտրությունները պետք է այնպես կայանան, ինչպես Երևանում, ասել է վարչապետի պաշտոնակատարն ու ավելացրել, որ սրանից հետո Հայաստանում ընդհանրապես ընտրություններն այդպես պետք է լինեն։ Յուրաքանչյուր ընտրող պետք է վստահ լինի, որ իր ձայնը իսկապես որոշիչ է, ինչպես և նախատեսված է օրենքով։ Իր կոչն անելուց հետո վարչապետի պաշտոնակատարը զբոսնել է Կապանի փողոցներով ու լսել տարբեր հարցերով իրեն մոտեցող քաղաքացիներին։ Արդեն Կապանի հրապարակում հանրահավաքի ժամանակ Նիկոլ Փաշինյանը բացել է գաղտնիքը, թե ինչ հարցով են հիմնականում մարդիկ իրեն մոտեցել։ Ինձ մոտենում են մարդիկ, ահազանգում են, որ ցավոք սրտի այստեղ շարունակում է բավականին ծարակ շիր մնալ կրիմինալի ազդեցությունը։ Եվ մենք չենք կարող թույլ տալ, որ ազատագրված Սյունիքում, Հայաստանի ազատագրված Հայաստանի ողնաշարում այսպիսի երևույթները զարգանան։ Ըստ կառավարության ղեկավարի, Սյունիքի մարզով հաճախ թմրամիջոցի խոշոր խմբականակ է անցկացվում, և եթե մի մասը երկրից դուրս է բերվում, մյուս մասն էլ մնում է, թե երկրի հեղինակության, թե մեր երիտասարդության վրա բացասական ազդեցություն թողնելով, ավելացրել է Փաշինյանը։ Ինձ համար
Սահատուկ կարևորագույն խնդիր է ջարդել այդ նարկոտրաֆիկի ողնաշարը։ Սյունիքի մարզպետի ընտրությունը պատահական չի կատարել, երկար կշրադատված նշանակում էր, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Իմ պատկերացումը եղել է հետևյալը, որ այդ մարդը պետք է լինի զինվորական բարձրագույն կոչում ունեցող մարդ, որպեսզի կարողանա ի վիճակի լինի ոտքերի վրա պինդ կանգնել, և ահա այս երևույթների դեմ, պոտենցիալ ռիսկերի դեմ, հստակ կանգնել և անհրաժեշտության դեպքում ձեռքը խփել սեղանի։ Վարչապետի պաշտոնակատարը հույս է հայտնել, որ Սյունիք հաջորդ այցի ժամանակ էլ ժողովուրդն իրեն նույն խանդավառությամբ կընդունի։ Երեկոյան արդեն կառավարության ղեկավարը քայլեր թե արել ի պաշտպանություն Կապան համայնքի ղեկավարի թեկնածու Նարեկ Բաբայանի։ Ռուզաննա Վարդերեսյան, Արման Սուլեյմանյան, Լուրեր։ Առաջին փոխվարչապետի պաշտոնակատար Արարատ Միրզոյանը Վենետիկի հանձնաժողովին է ներկայացրել ընտրական օրենսգրքի բարեփոխումների ընթացքը և օրենսգրքի առաջարկվող հիմնական փոփոխությունները։ Միրզոյանը մասնավորապես ասել է, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունները կոչված են ամփոփելու մայիսին երկրում տեղի ունեցած ժողովրդավարական խաղախեղափոխությունը, հաղթահարելու գոյություն ունեցող քաղաքական ճգնաժամը, ձևավորելով իրապես ներկայացուցչական խորհրդարան, քանի որ գործող ազգային ժողովը չի ներկայացնում ժողովրդի քաղաքական կամքն ու ընտրությունը։ Ավելի ուշ պաշտոնական հայտարարությամբ է հանդես եկել Վենետիկի հանձնաժողովի նախագահը, ողջունելով ընտրական օրենսգրքի փոփոխությունները։ Ողջունում է մասնավորապես բոլոր քայլերը, որոնք հեշտացնում են քվեարկելու իրավունքի իրականացումը, ընդլայնում են լրատվամիջոցների իրավասությունները, դիտորդների իրավունքները և առհասարակ ընտրական գործընթացի թափանցիկությունը, ինչպես նաև պայքարն ընդդեմ ընտրական խարդախությունների։ Կրկին հիշեցնում է Վենետիկի հանձնաժողովի վերապահումները ընտրական համակարգում նշանակալի փոփոխությունների առնչությամբ, ինչպիսին է տեղամասային ցուցակների պարզեցումը ընտրություններից առաջ մեկ տարվա ընթացքում, բայց նկատում է, որ վերապահումները տեղին չեն, եթե կա քաղաքական համաձայնություն։ Ազգային ժողովի պետական իրավական հարցերի և մարդու իրավունքների պաշտպանության հարցերի հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագծին։ Քննարկմանը ներկա հանձնաժողովի բոլոր անդամները միաձայն կողմ են քվեարկել օրինագծին։ Երկուշաբթի փոփոխությունների փաթեթը կմտնի խորհրդարան։ Ընտրատեղամասի մուտքի մոտ մեկ տեսախցիկ կտեղադրվի, որը կապահովի մշտադիտարկումը։ Հանձնաժողովականների այս առաջարկը կառավարության ներկայացուցիչներն ընդունեցին։ Լիա Գումարն իսկ գնալուց առաջ գլխադասային հանձնաժողովում ընտրական օրենսգրքի նախագծի քննարկումը թեժ չէր, եթե դիտողություն նկատառումներ էլ կային, սկզբում բովանդակային չէին։ Խնդրում եմ իմ խոսալու ժամանակ եւս ռեպլիկներով հանդես չգալ։ Հիմա նախագահողի իրավունքով այդ իրավունքում ունեմ, պարոն Զենալյան, դուք չունեք, շարունակեք։ Նախագահը կարող է զեկուցողին ինչքան զնա ռեպլիկով հանդեսել եւ զեկուցող օրենք դուք լավ։ Այսինքն նման բան չկա, պատկերացնում եք։ Առանց գրազգալու շարունակեցին բովանդակային քննարկումը։ Կառավարական հանձնաժողովի հետ հանդիպմանը Ծառուկյան խմբակցությունից առաջարկ էր եղել։ Խորհրդարանը ձևավորող 4 քաղաքական ուժերից 4-ը պետք է հաղթահարի առնվազն 2% շեմը։ Այսինքն նվազագույն 2%-ի շեմը երկրորդ եւ երրորդին չի վերաբերվում, պարզապես վերաբերվում է 4-ին։ Այո։ ՀՀԿ խմբակցությունից Ռուստամ Մահմուդյանը կանանց շատ է սիրում գնահատում, բայց որ հիմա օրենքով նրանց մասնակցությունը ընտրական գործընթացներին ակտիվանալու է, նախընտրական ցուցակներում ոչ թե յուրաքանչյուր 4-ը, այլ յուրաքանչյուր 3-ն է կին լինելու, Մահմուդյանի սրտով չէ։ Ես կանանց նկատմամբ բոլոր առումներով եւ մեծագույն հարգանք ունեմ եւ շատ դրական է վերաբերվում, բայց այս ընտրական գործընթացներում պատգամավորության հետ արարքներ չունեցող անձանց անգամ որպես թեկնածու առաջադրում են։ Հիմա արդյոք սա մենք քաղաքական ուժերի կներեք այդ բառից համար վզից նորից երկրորդական չենք փաթաթում։ Այս դրական դիսկրիմինացիան նպաստելու է կանանց քաղաքականություն մտնելու։ Հիշեցնելով, որ քննարկման լրացուցիչ հնարավորություն կա նաև առաջինից երկրորդ ընթերցման ընթացքում, հանձնաժողովականները միաձայն հաստատեցին ընտրական օրենսգրքի նախագիծը երկուշաբթի կքննարկվի Լիա Գումարնի ստում արտահերթ ռեժիմով։ Սիրանուշ Մուրադյան, Վաճագան Պետրոսյան, Լուրեր։ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը 3 ուշ երեկոյան գործադիր Մարնի Նիստ է գումարել։ Դրանից հետո մամուլում լուրեր տարածվեցին, թե ՀՀԿ-ն մասնակցելու է խորհրդարանական ընտրություններին։ Որոշ աղբյուրներ նույնիսկ հրապարակում էին ցուցակի առաջին անունները։ Մեր թղթակիցը կուսակցության նախընտրական տրամադրություններին ծանոթացել է ՀՀԿ մամուլի խոսնակ Էդուարդ Շարմազանովից։
Մասնակցել ընտրություններին թե չմասնակցել հանրապետականում դեռ չեն որոշել, թե պետ ասում են կողմնորոշումն ավելի շատ մասնակցության կողմն է։ Հայաստանի հանրապետական կուսակցությունը ընտրությունների մասնակցելու որևէ որոշում դեռևս չի կայացրել։ Գնում է բավականին գաղափարական բանավեճ, նույնիսկ կարող եմ ասել, որ կոմնակիցները գնալու ավելի շատ են։ Շարմազանովն ինքը մասնակցելու ջատագովներից է, պարզաբանում է իրական ընդդիմություն, ընդդիմադիր Բևեր Փաշինյանի կառավարությանը խորհրդանական ու արտախորհրդանական ուժերից կարող է լինել հենց իր կուսակցությունը։ Մենք չպետք է մասնակցենք օլիմպիական սկզբունքով, մենք չպետք է մասնակցենք 4-րդ տեղը գրավելու կամ 3-րդ տեղը գրավելու հեռանկարով եւ ուրախանանք, որ վայ մամաջան, այս ինչ լավ էր, 3 կամ 4 բառ պատգամավոր ունենք։ Չէ, մենք պետք է մասնակցենք հստակ նպատակ ունենալով լինել այլընտրանք իրական անդիմություն Փաշինյանի կառավարությանը։ Շարմազանովն ասում է, նախընտրական ցուցակի մասին կմտածեն հստակ կողմնորոշվելուց հետո միայն, այն կքննարկեն գործադիր մարմնում, խորհրդի նիստում ու տարածքային կառույցներում։ Որևէ քննարկում չի եղել առհասարակ, եթե քննարկում եղել է գնալ թե չգնալ, քննարկում ով լինի առաջին համարը, ով լինի 5-րդ համարը, 15 համարը, նման քննարկում չի եղել։ Ձեր կուսակցության ղեկավարը ինչպեսի հակվածություն ունի, Սերժ Սարգսյանը կողմ է թե դեմ մասնակցելու։ Սերժ Սարգսյանը ավելի շատ լսում է տարբեր կարծիքներ։ Հանրապետականի համար ոչ սովորական վիճակ է, ասում է կուսակցության մամուլի խոսնակը, առաջին անգամ է ընտրություններին մասնակցելու որպես ընդդիմադիր, պետք է զարկ տան ներկուսակցական ժողովրդավարությանը եւ կարծիքներ լսեն տարածքներից, ինչը դեռ չեն արել ու վերջնական հայտարարի դեռ չեն եկել, ասում են քաղաքական ուժը պետք է պատրաստ լինի ցանկացած զարգացման։ Ձիանուշ Մրադյան, Վաճակամ Պետրոսյան, Լուրեր։ Ընտրական օրենսգրքի փոփոխությունների նախագծի քննարկումներն ավարտական փուլում են, ինչ կտա փոփոխված օրենսգիրքը արդար, ազատ և թափանցիկ ընտրությունների անցկացման հարցում, կփորձեն պարզել խաղի կանոններ թոքշոուի այսօրվա քննարկման ընթացքում, այն կարող եք դիտել լուրերի թողարկումից անմիջապես հետո։ 31-ին արդեն խորհրդարանը օրենքի ուժով լուծարվելու է, այսինքն այլ ժամանակ չկա ոչ մի բան անել։ Բազմաթիվ օդիոզ դեմքեր, ովքեր այսօր հանդիսանում են ազգային ժողովի պատգամավորներ, շատ ավելի մեծ ձայներ հավաքեցին, քան ամբողջ կուսակցություններ։ Տեղեկան կստանաս, եթե գրած հանրապետականին ձայն տաս, մարդիկ ստիպված են լինում իրենց կամարտահայտությունը կամավոր չարտահայտել։ Հարուս կուսակցությունները ինչ ուզեն կանեն։ Իրոք մի բան է գրել, որը ռումբի նման կարող է պայթել, ըստ ընտրական օրենսգրքի միանգամյա օգտագործման համար չի։ Կուսակցությունները լինելով իշխանությունում կախված չլինի մեծ կապիտալից։ Սարոգյան դաշինք, Օհանյան դաշինք, այսինքն ինչ, անհատների դաշինք։ Եթե մենք ունենք 4 կուսակցություն, որը հակասություն չկա։ Չէ, ես ասում ձեզ որտեղ հակասություն։ Առնվազն 4 կուսակցություն պետք է մասնակցեն ընտրությունների։ Այստեղ հեծանիվ հորինել պետք չի, ամեն ինչը պարզ է։ Համաներումը լայն շրջանակ է ընդգրկելու այսօր խորհրդարանում, լրագրողներին ասել է արդարադատության նախարարի պաշտոնակատար Արտակ Զեյնալյանը։ Խոսքը 850 դատապարտյալի մասին է, Զեյնալյանը ոչ հերքել է, ոչ էլ հաստատել այդ թիվը։ Ըստ Զեյնալյանի, համաներման ժամկետը կքննարկվի եկող շաբաթ։ Զեյնալյանը շեշտել է, որ այն բացարձակ որևէ առնչություն չունի ընտրական գործընթացի հետ։ Ասել է, իր նախարար նշանակվելուց 10 օր հետո այդ նախագիծը պատրաստ է եղել։ Սա մարդասիրական ակտը, մարդասիրական ակցիա է։ Սա ես նշեմ առաջինն է, բայց վերջինը չի լինելու։ Ալավերդու պղնձաձուլական գործարանի բանվորները վաղ առավոտյան կրկին փակել էին միջպետական ավտոմայրուղին ու երկաթուղին, ասում էին, որ արդեն դադարեցվել է մետաղալուրգիական վառարանի աշխատանքը եւ շուտով իրենք կստանան նաեւ աշխատանքից ազատման նախազգուշական թերթիկները։ Բանվորները կառավարությունից պահանջում էին բնապահպանական տուգակների չեղարկում, աջակցություն հայ-չինական նոր պղնձագործարանի կառուցման ծրագրին եւ ասում էին, որ իրենց խոստացել էին, որ դեռ 3 ընկերության ղեկավարն ու փոխվարչապետ Տիգրան Ավինյանը կհանդիպեն իրենց հետ։ Այսօր երեկոյան գործարանի 12 աշխատակցի հրավիրել են Երևան, կառավարությունում կայացել է հանդիպում փոխվարչապետի օգնականի հետ, որն ասել է, թե ամեն ինչ արվելու է, որ մինչև նոր գործարանի կառուցումն այս մեկը չփակվի։ Բանվորները խոստացել են մինչև 2 շաբթի որևէ քայլ չձեռնարկել։ Հայաստանի կառավարության ղեկավարը հոկտեմբերի 20-ին երկօրյա աշխատանքային այցով կմեկնի Լիբանան, հանդիպումներ են նախատեսված Լիբանանի բարձրագույն ղեկավարության, Լիբանանահայ համայնքի եւ Արաբ առաջին կաթողիկոսի հետ։ Փաշինյանը կայցելի նաեւ Բեյրութի հայկական հոգեվոր մշակութային կենտրոններ, կրթական հաստատություններ։ Տեղական մի քանի նորություններ մեկ տեսաշարով։
Մայրաքաղաքի զարգացման խնդիրներն են քննարկել նախագահ Արմեն Սարգսյանն ու նորընտիր քաղաքապետը Հայկ Մարությանը։ Նախագահին տեղեկություններ են ներկայացրել Երևանի 2800-ամյակի տոնակատարությունների մասին։ Հանդիպումից հետո այցելել են Երևան Իմ Սեր հիմնադրամ։ Շրջայցի ընթացքում քաղաքապետը ծանոթացել է հիմնադրամի գործունեությանն ու ծրագրերին։ Սահմանադրական դատարանի դատավորի թափուր տեղի համար Հանրապետության նախագահն առաջադրել է փաստաբան Վահե Գրիգորյանի թեկնածությունը։ Ազգային ժողովի նախագահը հայտարարել է, որ հարցը խորհրդարանը կքննարկի հոկտեմբերի 23-ի նիստում։ Մեղրիում Իզմիրլյան հիմնադրամը կիրականացնի մշակութային ժառանգության պահպանմանը միտված խոշոր ծրագիր, այն նպաստելու է նաև զբոսաշրջության զարգացմանը։ Մինչև Սյունիք մեկնելը վարչապետի պաշտոնակատարը հանդիպել է Իզմիրլյան հիմնադրամի փոխնախագահ Գրեգ Ջերեջյանի հետ։ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել հիմնադրամի գործունեությունը Հայաստանում։ Ջերեջյանը խոսել է կրթության, առողջապահության, զբոսաշրջության ու մշակույթի ոլորտներում դրանք շարունակելու մասին։ Անչափահասին խոշտանգելու ենթադրյալ հանցագործության դեպքի կապակցությամբ ոստիկանների նկատմամբ քրեական գործ է հարուցվել։ Ըստ անչափահասի ներկայացրած հաղորդման, քանաքեր Զեյթունում տեղի ունեցած կռվից հետո ոստիկանության աշխատակիցները նրան ծեծելով ու հայհոյանքներով բերման են ենթարկել բաժին, որտեղ շարունակել են բռնությունը, կատարվում է նախաքննություն։ Ոստիկանությունը պարզել է գիշերօթիկ հաստատության բակում հայտնաբերված նորածինների մոր ինքնությունը։ 18-ամյա կինը Արարատի մարզի բնակչուհի է։ Արարքի դրդապատճառները պարզվում են։ Գյումրու գիշերօթիկ հաստատությունից ոստիկանությունը ին զանգել, որ գետնին դրված պոլիեթիլենային դոպրակի մեջ կան բարուրված երկու երեխաներ։ Բուժզննումից հետո պարզվել էր, որ երեխաները առողջ են, ոչ մի խնդիր չունեն։ Հատուկ քնչական ծառայությունում հարուցված քրեական գործով ձերբակալվել են ոստիկանության Սևանի բաժնի քրեական հետախուզման բաժանմունքի պետն ու երկու օպերլիազորները։ Ըստ քաղաքացու հաղորդման, հոկտեմբերի 7-ին երեք ոստիկան բուկմեկերական գրասենյակի մոտից իրենց տեղափոխել են բաժին և ծեծել։ Արդեն մի քանի տարի է դասավանդիր Հայաստան ծրագիրը փորձում է ուսուցչական առաջնորդության միջոցով վերացնել կրթական հնարավորությունների անհավասարությունը Հայաստանում մարզերին, ապահովելով որակյալ մանկավարժական կադրեր։ Ծրագիրն արդեն գործում է 7 մարզում, 85 դպրոցում, 11,655 աշակերտի համար։ Մեր հաջորդ ռեպորտաժի հերոսը ներառման ոգևորող օրինակ է։ Հակոբ Կարապետյանին ընդամենը 1 օր էր պետք Ամբերդի դպրոցի ճանապարհի բոլոր դարուփոսերը ճանաչելու համար։ Նա մեկն է դասավանդիր Հայաստան ծրագրի մրցույթի այն հավակնորդներից, որոնք հաղթել են և մեկնել մարզեր դասավանդելու։ Մրցակցությունը սուր էր, 1-ին 9 հարաբերակցությամբ, բայց Հակոբն ընկրկողներից չէ։ Մենք Հայաստանում այս պահի խնդիր ունենք հավասար կրթություն և որակյալ կրթություն ապահովելու խնդիր, և ես որպես հայ մարդ որոշեցի, որ իմ լուման ներդնեմ այդ գործին, և դա էր գլխավոր պատճառներից մեկը, նաև որ դիմեցի դասավանդիր Հայաստանին, որովհետև իրենց իմ տեսլականը, իմ մտածումները, ցանկությունները այդ համընկան դասավանդիր Հայաստանի գաղափարներին։ Մարբուհը գերազանցությամբ ավարտելով Հակոբ Նուշերը փորձել է տարբեր ոլորտներում։ Հաշվապահություն է սովորել, զբոսաշրջային գործակալություն հիմնել, բայց դպրոցը ներսից բացահայտելու ցանկություն միշտ ուներ։ Հիմա համոզված է, այս կրթական համակարգում մանկավարժը չի կարող աշխատել ստեղծագործաբար։ Մեր կրթական համակարգը հիմա այնպիսին է, որ շատ ծանրաբեռնված են թղթաբանություն լրացնելով, թուղթ մրոտելով, եթե կարելի այդպես ասել, և ուսուցիչները, և շատ մեծ ծանրաբեռնվածության տակ են աշակերտները։ Կողքի աչքով միգուցե դա նկատելի չի, բայց երբ որ դու ներսն ես, տեսնում ես ինչ է կատարվում, կողմնակի անհարկի ծանրաբեռնվածության պատճառով ուսուցիչը հնարավորություն չի ունենում ստեղծագործաբար մոտենալու իր դասին։ Հակոբին երեխաներն անմիջապես ընդունեցին, առարկան էլ ավելի սիրով են սովորում։ Երկու ամիս ենք մեզ դասա տալիս, մեր համար նորություն էր այդ իրադասի պրոցեսը, դասին մոտենալու ձևը շատ հաճելի էր։ Գործընկերներն էլ ուշադիր հետևում են նոր ուսուցչի աշխատավոճին, զարմացած են ու ոգևորված։ Այնպիսի դասեր է կազմակերպում Հասնում, ուղղակի ես զարմացած եմ, այսինքն այդ նույն երեխաներ ուրիշ ուսուցչի մոտ և Կարապետյան Հակոբի զարմացած եմ։ Այդ աշխատանքը, որը կատարվում է նվիրումով, ես կարծում եմ ոչ մի աշակերտի անտարբեր չէր կարող թողնել։ Հակոբն Ամբերդ է եկել կնոջ ու երկու դուստրերի հետ, հիմա սպասում են երրորդ բալիկին։ Հենրի հետան արդեն սովորել է արագ փոփոխվող և անակնկալներով լեցուն իրենց կյանքին, ընդամենը փորձում է չխանգարել ամուսնուն։ Ես փորձում եմ հնարավորինս իրան այդ պրպտումների մեջ չխանգարել, չնեղացնել, չհիասթափեցնել, ինչով կարողանում եմ օգտակար եմ լինել։
Դասավանդիր Հայաստան ծրագրի շրջանակում Հակոբն այս դպրոցում կաշխատի 2 տարի. Ասում է, դպրոցում արմատական փոփոխություններ են պետք, և դա ազգային անվտանգության խնդիր է համարում։ 2 տարի հետո որոշել է վերադառնալ զբոսաշրջային բիզնես, եթե իհարկե մինչև այդ նոր մասնագիտությամբ չտարվի, իսկ առայժմ նրա առաջնահերթությունը դպրոցն է, աշակերտներն ու նրանց որակյալ կրթությունը։ Նունե Ալեքսանյան, Էդգար Դավթյան, լուրեր։ Այսօր թիմ ընտրությունների քարոզարշավի վերջին օրն է։ Կիրակի համայնքների ղեկավարներ են ընտրելու Հայաստանի 9 մարզում։ Արմավիրի ծաղկուն գյուղը պատրաստ է ընտրություններին։ Համայնքը 1040 ընտրող ունի, որոնք արդեն մի քանի տարի ընտրություն են անում ղեկավարի նույն պաշտոնում, հենց նույն մարդուն։ Դավիթ Կարապետյանը վստահ է, այս տարի էլ է վերընտրվելու։ Սուսան Բադալյանն է պատմում։ ԿՀ-ի հրապարակած համայնքապետի թեկնածուների ցանկում 128 հոգուց միայն 1 հոգի է նշել, ներկայացնում է հանրապետական կուսակցությունը։ Հիմա դուրս կամ ճիշտ կլինի, ով ճիշտ կգնահատի դա։ Համենայն դեպս ավելացրեց, ուշքը որևէ կուսակցության համար չի գնում։ Դավիթ Կարապետյանը ծաղկունքի գյուղապետն է 17 տարի։ Գյուղապետարանի առաջին հարկի ընտրական այս սենյակում անընդհատ վերընտրվել է, պնդում է առանց ընտրակաշարքի։ Ես այդ տղեն եմ, ասենք ես կարող այս թույլ տամ, հարկ Աստու, ոչ էլ ես իմինչեր ունեմ ես գյուղում։ Կարապետյանը թվարկում է ոռոգման, խմելու ջուր, ասֆալտապատում, մարդկանց նեղորվան օգնություն ծաղկունքցիների համար շատ բան է արել։ Գեներալ Սարոյանն էլ օգնել է նրա հետ մի տան պես են։ Այս ընտրություններում էլ չի կասկածում, էլ ինտրվելու է։ Որ վստահ չլինեմ, ասենք ինչի մասին է խոսքը։ Այս կիրակի, սակայն, ՀՀԿ-ական երկարամյա համայնքապետը մրցակից ունի, էլի Դավիթ անունով, Երանոսյան ազգանունով մի երիտասարդ է։ Նա ծաղկունքում չէր, արհեստավոր է ու գործերով մեկնել էր ապարան։ Դավիթ Երանոսյանի հետ հեռախոսազրույցից հասկացանք, համարյա պատահաբար է առաջադրվել։ Ուղղակի մտքովս անցել է, ուզեցել եմ դնեմ, ցանկությունն ա եղել, դրել եմ։ Դրել եմ, ոչ եմ ասենք, մտածեմ, որ ես դրել եմ ու պետք է անցնեմ։ Կարող եմ չանցնեմ, կարող եմ անցնեմ։ Ի դեպ, գյուղում էլ տեղյակ չէին, որ Դավիթ Կարապետյանն այս անգամ մրցակից ունի։ Չգիտեմ, հետո նոր ձեզանից լսում եմ։ Դավիթ, տեղյակ չեմ։ Չգիտեմ, բայց գիտեմ, որ Դավիթ Կարապետյանը լավ է աշխատում։ Կարապետյանն ինքն էլ է համարում, որ մրցակից չունի, որովհետև առաջադրված երիտասարդն իր սանիկն է։ Շատ նորմալ ջերմ հարաբերությունը։ Ծաղկունքը հեղափոխական քարտեզից դուրս է մնացել, ծաղկունքցիները հերքում են, թե վախի մթնոլորտ կա, ասում են, ընկեր Կարապետյանը լավն է, երեխաներին կոնֆետ է բաժանում, իրենց ցավերին դարմանանում։ Շատ ջահել, սիմպաթիշնի, երիտասարդա, ջահելա։ Հեղափոխությունը իրանք էլ էլի, բադախի, միջև հիմա աշխատումա, բացի լավից մենք ուրիշ բան չենք նկատել, բայց ի՞նչ է վար փոխենք, լավից լավը չեն ընտրում, քույրիկս։ Դերենիկ Թորոսյանն էլ ասաց, եթե լավ կրթված ջահել առաջադրվեր, կընտրեին, միայն թե աշխատեր Կարապետյանի պես։ Էսան են մարդը կարմա։ Վարդգես Եղիազարյանն էլ ասում է, ծաղկունքում նախանձով չեն հետևում այն բազմաթիվ համայնքներին, որտեղ թարմ դեմքեր են հայտնվել, դժվարությամբ հեռացած նախկինների փոխարեն։ Կյակներս մաքուր են լիքում ջան, ջահելը ի՞նչ կապ ունի, տարիքովը ի՞նչ կապ ունի։ Մարդը եթե լավ է, աշխատում է, իր լրիվ գործողությունները կատարում է, էլ մենք ուրիշ բան չենք փնտրում։ Արդեն ասացինք, Դավիթ Կարապետյանը չի կասկածում, այս կիրակի վերընտրվելու է, բայց խոստանում է, եթե հետո մեկը ցանկանա առաջադրվել, ինքը կօգնի առաջադրվել։ Սուսան Բադալյան, Հակոբ Թումանյան, լուրեր։ Ավականու Իմ քայլը խմբակցությունից կրկին մանդատից հրաժարվելու դիմում են գրել, պատճառն առաջիկա խորհրդարանական ընտրություններն է, Մուշեղիր Սախանյանն է պատմում։ Ավականու Իմ քայլը խմբակցությունից Վահագն Հովակիմյանը մանդատից հրաժարվելու դիմում է գրել։ Հովակիմյանը պատճառաբանեց, հրաժարականի դիմում է գրել, քանի որ նախատեսված են արտահերթ ընտրություններ։ Ես ամբողջությամբ ներգրավված եմ լինելու ընտրությունների կազմակերպչական այդ պատրաստական աշխատանքներին։ Վահագն Հովակիմյանն ասում է, եթե ընտրություններ էլ չլինեին, վայր կդներ ավականու մանդատը, քանի որ իր բնորոշմամբ ավականիում մնալն անարդարացի կլիներ ցուցակում հաջորդ ներկայացուցչի հանդեպ։ Նաև ներկայիս ավականների հանդեպ կլիներ անարդարացի, որովհետև ես ավականու գործունեության ընթացքում առաջիկա 1.5 ամսվա ընթացքում իրենց այլևս չէի կարողանալ լուրջ աջակցել։ Ըստ Հովակիմյանի, իր մանդատից հրաժարվելը վերջին դեպքը չի լինի, առաջիկայում կլինեն այլ հրաժարականներ եւս։ Հնարավոր է, որ ավականու կազմից լինեն քաղաքապետարանում կամ վարչական շրջաններում նշանակումներ, իսկ օրենքով նրանք չեն կարող լինել ավականու անդամ։ Վահագն Հովակիմյանը ավականու իր մանդատը կփոխանցի անկուսակցական Գրիգոր Երիցյանին։ Մուշեղի Սախանյան, լուրեր։
Ոստիկանությունը քրեական գործ է հարուցել Բյուզանդի 26.1 հասցեում շինարարության կապակցությամբ։ Դրա հետևանքով վտանգվել է Արամի 23 հասցեում գտնվող հայ փոքրիկ երկիչներ կազմակերպությանը պատկանող և տեղական նշանակության հուշարձան համարվող շենքի կայունությունը, որը վնասվել է։ Հիշեցնենք, օրեր առաջ դատախազություն է ստացվել մշակույթի նախարարի գրությունը Արամի փողոցի հուշարձան շենքին կից տարածքում առանց լիազորված մարմնի համաձայնության իրականացված հողային աշխատանքի հետևանքով հուշարձան շենքի կայունությունը վնասելու վերաբերյալ։ Իսկ թողարկման երկրորդ հատվածում տեղ գտած նորությունների մասին կպատմենք նախ համառոտ։ Մանկատներին, կալանավայրերին ու հոգեբուժարաններին կարակի փոխարեն սպրեդ, կաթի փոխարեն այլ հավելումներ են մատակարարել, ով ինչքան կտուգանվի։ Մինչև 50 միլիոն դոլար ներդրում 1000 աշխատատեղ և գազատուրբինային գեներատորների գործարան, չինացի գործարարը Հայաստանի ներդրումային ներուժը բարձր է գնահատում։ Իսպանացի գործարարները Հայաստանի քարհանքերում հայկական քարերի արտահանման հեռանկարները։ Հայաստանում կորեական ուղիղ ներդրումների գրավականը, արտգործնախարարի պաշտոնակատարն ու Կորեայի դեսպանը ներդրումների աջակցման համաձայնագիր են ստորագրել։ Արմավիրի 26-ամյա մարզպետի անցած ճանապարհը և ապագայի ծրագրերը նոր Հայաստանի պաշտոնյայի դիմանկարը։ Մանկատներին, քրեակատարողական հիմնարկներին ու ծենանոցներին կաթնամթերքի փոխարեն մատակարարել են բուսական յուղով մթերքներ։ Հակամենաշնորային հանձնաժողովը հրապարակել է նոր ուսումնասիրություն ու հայտնել, թե ով որքան կտուգանվի։ Այս անգամ բացի մատակարարող ընկերություններից պատժվելու են նաև պատվիրատու գերատեսչությունների պաշտոնյաները։ Մանրամասները ներկայացնում է Վահե Կոստանդյանը։ Կարակի փոխարեն սպրետ, կենթանական յուղի փոխարեն բուսաճարպային յուղ, հտացրած կաթի փոխարեն բուսական յուղով մթերք։ Հակամոնոպոլ հանձնաժողովը խախտումները հայտնաբերել է գիշերօթիկների, հոգեբուժարանների, մանկատների ու քրեակատարողական հիմնարկների պետական գնումներում։ Կասկածի պատճառը կաթնամթերքի շուկայականից զգալիորեն ցածր գիններ։ Մասնավորապես կարակի, հալեցված յուղի, թթվասերի, կաթնաշորի, խտացած կաթի փոխարեն, որոնք չպետք է պահունակեին բուսական յուղեր, պետական մարմիններին մատակարվել է բուսական յուղ պարունակող մթերքներ։ Չարաշահումներ թույլ տված 13 ընկերություն մրցույթի պահանջով խոստացել են կենթանական յուղով ապրանք մատակարարել բուսականը։ Ընկերություններից 4-ն առաջին զգուշացումից հետո այս տարի արդեն կրկնակի են խախտում պայմանը։ Այն տնտեսվարողները, որոնք նախկինում էլ են նույն իրավախախտումը կատարել, դրանց նկատմամբ հանձնաժողովը կիրառեց ֆինանսական տուգանքներ 3 միլիոն դրամից մինչև 15 միլիոն դրամի չափով։ Մնացած 9 նախազգուշացվել են, մեղքի իրենց բաժինն ունեն նաև ընդունող պետական կազմակերպությունները, պահեստներում հայտնաբերվել են նաև առանց սպիտակի ու մակնշման ապրանքներ, պատճառաբանել են, թե կաթնամթերքը գնել են շուկայից, բայց այդ դեպքում էլ պաշտոնյաները պետք է հարկեր վճարեին, որոնք չեն վճարել։ Մենք պատվիրել ենք լաբորատորիաներին իրականացնել այս ապրանքների լաբորատոր փորձաքննություն։ Եվ շատ դեպքերում բացահայտել ենք հետևյալը, որ սննդամթերքի այդ տեսակները, կաթնամթերքի այդ տեսակները, որ կան, պարունակությունը չի համապատասխանում փաստաթղթերի։ Ուսումնասիրությունների արդյունքները կուղարկվեն և ոստիկանություն և պետեկամուտների կոմիտե։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Հայկական շուկայով հետաքրքրված են չինացի գործարարները, ներդրումների համար մեր երկիրը համարում են բարենպաստ ու շուտով այստեղ գազատուրբինային գեներատորներ կարտադրեն։ Վստահ են, կարճ ժամանակում 1000-ից ավելի աշխատատեղ կստեղծեն ու մի քանի 100 միլիոն դոլարի արտադրանք կարտահանեն։ Ներդրումային մի քանի ուղություն են արդեն գծագրել, բայց փակագծեր բացել չեն շտապում։ Մուշեղի Սախանյանն է պատմում։ 35-ից 50 միլիոն դոլար ներդրում և 2.5 տարի հետո կունենանք սեփական արտադրության գազատուրբինային գեներատորներ։ Չինացի գործարար Վեյմինցյանը գնահատել է Հայաստանի պոտենցիալը, որոշել այստեղ խոշոր բիզնես հիմնել։ Մոտ 1000 աշխատատեղ կստեղծեն, արտադրանքն էլ 40 երկիր կարտահանեն։ Հայաստանը շատ բարենպաստ երկիր է ներդրողների համար, ազատ տնտեսական գոտի ունեք, դա մեզ համար շատ ձեռնտու տարբերակ է, միաժամանակ կզարգացնի նաև Հայաստանի տնտեսությունը։ Գործարարները մանրամասները դեռ չեն բացահայտում, բայց վստահեցնում են, տարեկան մի քանի 100 միլիոն դոլարի արտադրանք կարող են իրացնել, մանավանդ որ գեներատորները շատ երկրներում մեծ պահանջարկ ունեն։ Սա միակ ոլորտը չէ, որ հետաքրքրել է Չինաստանից եկած պատվիրակությանը։ Մենք շատ լուրջ հեռանկար ունենք խելացի քաղաքներ ծրագրով, Չինաստանում շատ են թե նախագծերը, թե արդեն ավարտուն աշխատանքները։ Մենք կարող ենք համագործակցել և Երևանի նոր ղեկավարության, և Հայաստանի կառավարության հետ։
Երկաթուղու կառուցում, մետրո, աղբի վերամշակում, պատվիրակության անդամները Հայաստանում իրենց հետաքրքրած մյուս ճյուղերն են նշում։ Մենք տեսանք, որ ձեր քաղաքը շատ մաքուր է, կանաչ է եւ ուզում ենք, որ միշտ այդպեսին մնա։ Այդ պատճառով մեզ նաեւ ձեր տրանսպորտն է հետաքրքրում, այն պետք է էլեկտրական լինի։ Նույն ընթացքում կորեացիների 9 հոգանոց մի խումբ էլ Հայաստանում գործընկերներ է փնտրում իրենց արտադրանքը ներկայացնում, էլեկտրական փականներից մինչև դեղեր ու հարդարանքի պարագաներ։ Այս ընթացքում, երբ որ նախապատրաստական աշխատանքները մենք իրականացնում ենք, շատ մեծ էր հետաքրքրվածությունը կորեական նման արտադրանքի վերաբերյալ։ Հայ գործարարները ուսումնասիրում են ապրանքները, կապեր հաստատում։ Այստեղ ավելի շատ խնդիր է տրանսպորտային ծախսերը, որը դեռ պետք է ստուգվի, թե ինչ ճանապարհով է գալիս, ինչ գներ կլինեն։ Սա լավ հնարավորություն է մեզ համար, մենք հավատում ենք, որ Հայաստանում ևս կարող է վերել կապրել կոսմետիկ բիզնեսը։ Արևելքից ժամանացյուրերը անկեղծանում են, այստեղ են, որովհետև Հայաստանի հանդեպ վստահությունն աճել է։ Մուշեղի Սախանյան, Դավիթ Մաճկալյան, Լուրեր։ Հայաստանը 1 միլիոն շիշ նռանգինի կարտահանի Չինաստան։ Գործակցության վերաբերյալ Երևանում հուշագիր են ստորագրել Հայաստանի խաղողագործության և գինեգործության հիմնադրամի ղեկավարն ու Չինաստանի միջազգային ընկերակցության հանձնաժողովի գլխավոր քարտուղարը։ Չինացի սպառողը հայկական գինեգործությանն առաջին անգամ ծանոթացել է ProVine China 2017 ցուցահանդեսում։ Հայաստանի արտգործնախարարի պաշտոնակատարն ու Հայաստանում Կորեայի դեսպանը ստորագրել են ներդրումների աջակցման և պաշտպանության համաձայնագիր։ Կողմերը պարտավորվել են հաշվի առնել փոխադարձ շահերը և ստեղծել ներդրումային հարմար միջավայր։ Փաստաթղթի ստորագրումից հետո առաջին ալիքի հետ բացառիկ հարցազրույցում դեսպան Յունգը անդրադարձել է երկու երկրների մայրաքաղաքներում դեսպանատների բացակայության խնդրին։ Ըստ դեսպանի, այժմ պաշտոնական Երևանը քննարկում է Սեուլում դեսպանատուն ունենալու հարցը։ Եվս ամենայնի առաջիկայում Հայաստանը Կորեայում կլինի լիարժեք ներկայացված։ Կորեան նույնպես մտադիր է դիտարկել Երևանում դեսպանատուն կամ առնվազն ներկայացուցչություն ունենալու հարցը։ Իսկ մինչև այդ այսօր ստորագրված փաստաթուղթը Յունգը չափազանց կարևոր է համարել Հայաստանում կորեական ուղիղ ներդրումների համար։ Երկու պետությունների միջև դիվանագիտական հարաբերություններ հաստատելուց հետո տարբեր ոլորտներում մեր հարաբերությունները զարգանում են։ Ընդ որում հարկ եմ համարում նշել, որ խոսքը վերաբերում է ոչ միայն քաղաքական, այլև տնտեսական գործակցությանը և այս համաձայնագիրը դրա վառ ապացույցն է։ Կարծում եմ, որ այսօր ստորագրված փաստաթուղթը չափազանց կարևոր համաձայնագիր է ներդրումների պաշտպանվածության տեսանկյունից։ Սա չափազանց կարևոր նախապայման է կորեական ընկերությունների համար, քանի որ բիզնես պայմանների հարմարավետությունն ու արդյունավետ միջավայրը հնարավոր ուրույցում են ստեղծում մեր ընկերությունների համար մուտք գործել հայկական շուկա։ Փոխվարչապետի պաշտոնակատար Տիգրան Ավինյանի գլխավորությամբ այսօր տեղի ունեցել Բիզնես Արմենիայի հոգաբարձությունների խորհրդի նիստը, ամփոփել են տարվա առաջին 9 ամիսները։ Կառույցն ապահովել է գրեթե 6 միլիարդ դրամի արտահանում և 17 միլիոն դոլարից ավելի օտարերկրյան ներդրում։ Հայկական տնտեսության որ ոլորտներն են գրավիչ նոր ծրագրերի համար և ինչպես է կառույցն աջակցում այսօրերին Երևանում գտնվող իսպանացի բիզնեսմեններին Հայաստանում բիզնես գործընկերներ գտնելու հարցում։ Հերմինե Բաղդասարյանն է պատմում։ Especialmente TUF y Felcite. TUF ու Felcite են ուզում արտահանել իսպանացի բիզնեսմենները, մի քանի օր է Հայաստանում հանքից հանք են շրջում, քարի քաշ ու գին ճշտում։ Հերթական կանգառը Իջևանից Երևան Expo-ի եկած քարարտի տաղավարն է։ Տրավերտինը շատ ենք հավանել, ափսոս մեր շուկան ծանոթ չէ դրան, չգիտեմ, պահանջարկ կունենա։ Ֆերզիտային տուֆը լինի, թե ավազային կրաքարը, հանքի ու գործարանի իտալական սարքերը թույլ են տալիս ամիսը մինչև 25,000 քառակուսի մետր սալիկ ստանալ։ Արտադրանքի 60%-ն այժմ արտահանում են, դրսի շուկաների հետ աշխատելու փորձ ունեն, իսպանացիների մոտ հպարտացան իջևանցիները։ Մեր հիմնական պատվիրատուները հանդիսանում են հարավային Կորեան, Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, Պորտուգալիա, Իսպանիա։ Մենք տարբեր տեղեր արտահանում ենք, Միացյալ Նահանգներ նույնիսկ։ Գրուպո Ռոդրիգես Լուխան և Կանտերիա դե Արուկաս ընկերություններին հայկական քարը պետք է, մի մասը քաղաքային շինարարության երեսպատման, որոշ քանակ էլ պատմամշակութային հուշարձաններ վերականգնելու համար, որ երկար չփնտրեին այստեղ ուր գնալ, ում հետ բանակցել, հնարավոր մատակարարներից մինչև տրանսպորտ տեղափոխում ապահովող բոլորի հետ նախապես պայմանավորվել, ժամադրել է արտասահմանյան գործարարների հայաստանյան նավիգատոր Բիզնես Արմենիան։ Գրեթե բոլոր հիմնական ընկերությունների հետ հանդիպումներ են կատարվել, և Աբովյան, և Անի, և Հոկտեմբեր, Արմավիրի մարսը։
Եվ Իջևան ենք ցանկանում տանենք։ Իջևանի քարից ցուցահանդեսում նմուշ վերցրին։ Փորձնական առաջին ծանրոցն արդեն ուղարկել են։ Ընկերությունում հավանեն կտանեն առաջին կոնտեյները, հետո կանցնեն ռեժիմով արտահանման։ Կարևորը իրենց ծանոթ դեղին ու վարդագույն տուֆից բացի Հայաստանում նոր երանգի սև տուֆ են տեսել։ Գտել ենք այն քարերը, որ փնտրում էինք։ Ինտերնետով նախապես ուսումնասիրել տեսել էինք Հայաստանում եղած տեսականին։ Այս գնումը կարծում եմ մեր առևտրային առաջին հաջող փորձը կլինի։ Հայկական ապրանքի արտահանման իրենց միջնորդությամբ կնքված պայմանագրերով Բիզնես Արմենիան արդենից գերազանցել է նախորդ ամբողջ տարվա ցուցանիշը։ Մոտենում են նաև ներդրումների թիրախ թվին։ 9 ամսվա աշխատանքն է ամփոփում կառույցի ղեկավարը։ Ունենք 5.9 միլիարդ դրամ արտահանման պայմանագիր, ինչը վերաբերում է ներդրումներին, մոտ 17 միլիոն դոլար մենք ունեցել ենք արդեն ներդրում փաստացի, ակնկալում ենք ևս 28 միլիոն։ Ներդրումների համար գերակա ագրովերամշակման, туриզմի ու դեղագործության ոլորտներին հոգաբարձուների խորհուրդն ավելացրել է նաև IT-ին։ Ագրեսիվ գործի կանցնեն, երբ ավարտվի բիզնեսին դանդաղեցնող ընտրական փուլը։ Եթե դուք եք լինեիք ներդրող եւ դուք փողը ձեր դնեիք ֆինանսական ռիսկի տակ, իմանալով որ 2 ամիս հետո լինելու են արտահայտ ընտրություններ, 2 ամիսը ձեր եկամուտները եւ շահույթի վրա տակուսը չի անելու, կսպասեք 2 ամիս հետո կդնեք։ Սպասող ներդրումները, Արմեն Ավակավակյանը պնդում է, շատ են, հատկապես Սփյուռքահայ գործարարների բիզնես հետաքրքրությունը Հայաստանի նկատմամբ աճել է։ Հերմինե Բաղդասարյան, Էդգար Դավթյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Մասնագիտությամբ դիվանագետ Արմավիրի նորանշանակ մարզպետը հայրենիքում պետական ծառայության մեկնարկը տվել է աշխատակիցների հետ հանդիպելով։ Շատերի աշխատանքային փորձը 26 ամյա մարզպետի տարիքից ավելի է։ Համբարձում Մաթևոսյանը, սակայն, վստահ է իր ուժերին, խոստանում է օրնի բուն աշխատել մարզի խնդիրները շուտափույթ լուծելու համար։ Արմավիրի նորանշանակ մարզպետն է Համբարձում Մաթևոսյանը, փոքրին շփոթված է, մի քիչ էլ լարված, քիչ հետո հանդիպելու է համայնքների ղեկավարներին ու դպրոցների տնօրեններին։ Հոգեբանորեն պատրաստվել է պետք, նրանցից շատերն իր տարիքից էլ շատ աշխատանքային փորձ ունեն, իսկ ինքն ընդամենը 26 տարեկան է։ Երկու օր առաջ է ստանձնել մարզպետի պաշտոն ու աշխատասենյակ մտել գրեթե ձեռնունային։ Մի հատ գրիչ էի բերել, այն էլ չգիտեմ որտեղ, մի կաբինետում եմ թողել, հիմա չունեմ, ոչ մի բան չեմ բերել իմ միջից, կաբինետում բացի իմ նոթատետերից։ Մարզպետի պաշտոնում առաջին հարցազրույցը առաջինի հետ էր։ Իր նախորդի հետ առաջին հանդիպում ծանոթությունը ևս առաջինի տեսախցիկի առաջ էր։ Մասնագիտությամբ դիվանագետ է, աշխատել է Դոնեցկի հյուպատոսարանում։ Ցավալի է նշել, որ պատերազմը սկսվեց եւ ստիփաց եղանք հեռանալ, այսինքն շարունակել եմ այնուհետև ուսումը ԱՄՆ-ում։ Ուսումը ավարտելուց հետո մոտ մի տարի աշխատել եմ ԱՄՆ-ում, Չիկագոյում եւ տարբեր նահանգներում, տարբեր պրոյեկտների վրա։ Այնուհետև եկել եմ Հայաստան, կազմել եմ նոր կյանք, սկսել եմ ընտանիք, այո, ստեղծել եւ աշխատանք, աշխատել եմ, սկսել եմ աշխատանք ամերիկյան համալսարանում։ Ամերիկյան համալսարանում էր աշխատում, երբ մարզպետի պաշտոնն առաջարկեցին։ Իմ ընտանուր աշխատանքային փորձի շեշտը եղել է կառավարման եւ կազմակերպչական լիազորություններ կատարելը։ Պատկերացնում է, թե ինչ ծանրու պատասխանատու դեր է ստանձնել։ Ղեկավարելու է մի մարզ, որտեղ գյուղատնտեսությունից մինչև դպրոցաշինություն բազմաթիվ չլուծված հարցեր կան, ոռոգում, ասֆալտ, անանցանելի ճանապարհներ ուշադրությունից դուրս են մնացել։ Աշխատանքը համաձայնեմ շատ դժվար է լինելու, բայց մարզպետ ունի հստակ լիազորություններ։ Ես էլ ոչ մի ձև կաշկանդված չեմ լիազորությունները կատարելու, եթե ինչ-որ խնդիր է հայտնաբերվում, ինչ-որ ձեր ասածի պես քաղաքներում, գյուղերում խնդիրներ կան, որոնք որ իրավապահ մարմինների դաշտում են գտնվում, աշխատել եմ իրավապահ մարմինների հետ։ Իսկ մնացածը մարզպետի լիազորությունը շարունակելով անում անկախ դժվարություններից։ Ծանր ու պատասխանատու աշխատանքից չի վախենում, փորձի պակասներ կխոստանում է լրացնել օրնի բուն աշխատելով։ Երիտասարդ լինելը երբեք չի խանգարել իմ արդյունավետության, իմ նվիրվածության չափի վերաբերյալ, ասեմ ձեզ, շատ դեպքում նաև օգտակար եղել։ Վարչապետը հստակ ասաց, որ լինելու են նշանակումներ, հաշվի առնելով փորձը և մասնագիտական հմտությունները։ Դժվարություններն առաջում լեզվամտածողության մեջ է, դանդաղ խոսքը անգլերեն մտքից հայերենին անցնելու պատճառով է։ Շատ ղեկավարների պես ինքն էլ է ժամացույցների սիրահար, միայն թե դրանք թանկարժեք չեն, ոչ թե մոդելն ու ֆիրմանը հետաքրքրում, այլ տեխնիկան։ Հայկուշ Ասլանյան, Ռոմիկ Ռոմանոսյան, Լուրեր։ Վանաձորի դպրոցներից մեկում ոստիկանությունը հետաքննություն է սկսել։ Պատճառը ուսուցիչ աշակերտ փոխհարաբերություններն են։ Ծնողը պնդում է, երեխայի դասվար Անահիտ Գաբրելյանն անպատվել է երեխային դասընկերների ներկայությամբ ու նվաստեցրել։ Պնդում են, որ դասվարը երեխային նաև հանդիմանել է Մոցարտի Ռեքվիեմը լսելու համար։ Ուսուցիչը պարզաբանել է, նորմալ չէ, որ առաջին դասարանցին այդպիսի նախասիրություններ ունի։ Փոխադարձ մեղադրանքները շարունակվել են այնքան, մինչև գործին խառնվել են իրավապահները։
Երեխան պատի մոտ է նստած լինում, նստանը հետաքաշում, ուժ գործադրելով, արմունկով այնպես է լինում, որ մի քանի անգամ գլխին հարված է ստանում երեխան արմունկից, ու չանգրտելով քաշում, հանում, տանում, փաստորեն կանգնեցնում գրատախտակի մոտ։ Հրապարակային պատժի այդ ընթացքում չի խուսափում հենց անձնական բնույթի վիրավորանքներից։ Դասվարը հերքում է, որ որևէ երեխայի նկատմամբ երբևէ բռնություն է կիրառել։ Ոչ մի միջատե բացարձակ չի եղել, անգամ ոստիկանություն այդ հարցով զբաղվել և ճշտել է։ Դպրոցի տնօրենի խոսքով համացանցային գրառման մասին տեղեկացել են հեռախոսով, փորձել են կապ հաստատել ծնողի հետ, պատասխան չի եղել։ Տեղյակ է պահել նաև մարզպետարանին կրթության նախարարությանը։ Հանդիպել են երեխայի հորը, որը որոշել է երեխային տեղափոխել այլ դպրոց։ Ձգձգումների պատճառով երեխան 10 օր դասի չի գնացել։ Գործը տրվեց իրավապահ մարմիններին, և նրանք շատ պարտաճանաչ, շատ օպերատիվ, այսին նկարագրած ամբողջ այս 10 օրվա ընթացքում, երբ որ երեխան դպրոց չի եկել, իրենք եկել են դպրոց, սրուցել են երեխաների հետ, բացատրություններ են վերցել դասանի աշակերտներից, դասանի ծնողներից, պահպանելով կարգը։ Անահիտ Գաբրիելյանին տնօրենն ու գործընկերները բնորոշում են որպես լավ մարդ, լավ մանկավար։ 40 տարվա մանկավար չի կարող մի անգամ էլ իր աշակերտին, թե կուզասի, Բալիկ ջան, պայուսակը ուղիղ դի, ջուրն ինչ չես թափել, մի քիչ չես ասելով ասի, չէ որ մարդուկից մարդ են դարձնում նրա։ Երեխայի մայրը հակադարձում է, եթե անգամ բռնությունը մի կողմ դնեն, իր երեխային տանջել են, թողել թաց շորերով։ Զանգահարում եմ դասվարն, ինձ ասում է, որ ես ճիշտ ապացուցել եմ իրեն, բայց այդ աստիճանի չեմ։ Ես իրան չեմ ասել ոչխարի ծնունդ, ես իրան այդպես չեմ քաշքշել, չեմ ահաբեկել։ Դպրոցի տնօրենը մեղադրանքների մեծ մասին չի հավատում։ Աննա Նազարյանն էլ միջադեպը համարում է միտումնավոր այն բանի համար, որ դժգոհել է դպրոցում անթույլատրելի երևույթներից։ Դա կապված էր, ես ենթադրում եմ, ապօրինի դրամահավաքի հետ, դա կապված էր ճաշարանի պրոբլեմի հետ, իրանց նպատակը, որ ես անընդհատ արձագանքել եմ, որ այդ ճաշերը բոլոր ծնողներն են արձագանքել, ճաշերը կիսահում են։ Տնօրենը ժխտում է և պնդում, ճաշարանը պարբերաբար վերահսկվում է, և երբեք խնդիրներ չեն բացահայտվել։ Ոստիկանությունն ավարտել է քննությունը, հանցակազմի բացակայության պատճառաբանությամբ կարճել գործը և կրթօջախի ղեկավարությանը հորդորել կարգապահական քննություն անցկացնել դպրոցում։ Մայա Խաչատրյան, Հրաչյա Պապինյան, Լուրեր։ Կամո Արեան ազատվել է Երևանի քաղաքապետի առաջին տեղակալի պաշտոնից, Արմենպրեսից տեղեկացրել են քաղաքապետանի լրատվության բաժնից։ Երևանի կառուցվող կամ վերանորոգվող այգիները մինչև քաղաքի տոնը շահագործման չեն հանձնվի։ Շինարարական աշխատանքները տարբեր պատճառներով հետաձգվել են։ Այգիներից երկուսը կբացվեն մինչև տարեվերջ, իսկ քաղաքապետարանի հարակից այգին կբացվի հաջորդ տարի։ Թեմային անդրադարձել է Հասմիկ Առաքելյանը։ Մաշտոցի պողոտային հարակից այգի նորոգելու հոգսն իր վրա վերցրել է Տաշիր գրուպը, Էրեբունի թանգարանի դիմացի այգին Բադալյանների ընտանիքը։ Երևանի փոխքաղաքապետի պաշտոնակատար Դավիթ Օհանյանի համոզմամբ երկուսում էլ շինարարությունն ավարտված է, բայց դրանց բացումը հոկտեմբերի 21-ին չի լինի։ Այսօր կահավորման աշխատանքներ են իրականացնում և մենք հայտարարել ենք, որ 2800 ամյակը Երևանի, դա ըստ էության ամբողջ տարին է և չեմ կարծում, որ պարտադիր ամսի 21-ին պիտի բացումը լինի, որ նվեր լինի, վստահաբար ասում եմ, որ մոտակա օրերում երկու այգին էլ կբացվի։ Մաշտոցի պողոտայի այգու նստարաններն ու աղբամանները պահեստում են, շատրվաններն էլ այսօր են փորձարկել։ Ըստ Դավիթ Օհանյանի, այգու համար Տաշիր գրուպը ծախսել է $5 միլիոն։ Բադալյան եղբայրներն էլ խոստացել էին Էրեբունու այգում տնկել 4-5 տարեկան ծառեր, որպեսզի տպավորություն լինի, որ անտառից մի կտոր է տեղափոխվել քաղաք։ Որևէ սահմանափակում չեն դրել գումարի, այգի 60-ը տեղի կունենա սեպտեմբերին։ Մենք պատրաստի գազոններ կբերենք, ծառերը կլինեն 4-5 տարեկան և ավելի մեծ տարիքի, որպեսզի միանգամից այգին ունենա առավելագույնս վերջնական տեսք։ Հոկտեմբերի 18-ի դրությամբ մեր տեսախցիկը պատրաստի գազոն և անտառի նմանվող այգի չֆիքսեց, իսկ Միասնիկյանի արձանի ետնամասում գտնվող այգում դեռ ծավալուն շինարարություն է ընթանում։ Այս այգին ևս պատրաստ չի լինի Երևանի 2800 ամյակի տոնակատարության օրը։ Զբոսայգուն նոր շունչ տալու պատասխանատվությունն իր վրա վերցրել էր Վարդանյանների ընտանիքը։ Կարծում եմ, որ այստեղ շտապողականություն դրսևորել իմաստ չունի, մենք ավելի շատ հետևում ենք և ուզում ենք, որ որակով լինի։ Հիմա խոստացել են այգին մայրաքաղաքի բնակիչներին հանձնել 2019-ին։ Հասմիկ Առաքելյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։ Վարդանյան ընտանիք բարեգործական հիմնադրամից վստահեցնում են, որ այգու հիմնական հատվածը պատրաստ է, սակայն օբյեկտիվ պատճառներով շինարարությունը երկարաձգվել է։ Արդեն Գարնյանը նվերն իր խոստացված տեսքով կհանձնվի Երևանցուն։ Այն կդառնա 2800 ամյա քաղաքի յուրօրինակ այցեքարտը։
Հիասնիկյանի արձանի հետնամասում Երևանի 2800 ամյակին նվիրված այգու շինարարությունն ըստ պատասխանատուների ընդանում է մեծ տեմպերով, նախկին ոչ բարեկարգ այգու փոխարեն նոր և շքեղ զբոս այգի կառուցելու և քաղաքի 2800 ամյակին երևանցիներին ու բոլոր հայերին այն նվիրելու առաքելությունը ստանձնել է Վարդանյանների ընտանիքը իդեմս Միքայել և Կարեն Վարդանյանների։ Նախատեսված 1.5 միլիարդ դրամի փոխարեն այս պահին արդեն ծախսվել է 2 միլիարդ 300 միլիոն դրամ։ Շինարարական նախագիծը ժամանակին ավարտելու համար, այն իրականացնողների խոսքով, ջանք չի խնայվել։ Աշխատանքի հիմնական հատվածն ավարտված է, սակայն օբյեկտիվ պատճառներով այգու շինարարությունը երկարաձգվում է։ Թավշյա հեղափոխության օրերին, երբ քաղաքացիների խաղաղան հնազանդության ձևերից մեկը դարձել էր ճանապարհների փակումը, այգում շինարարությունը որոշ ժամանակով կասեցվեց։ Հետո էլ, երբ երկրում Թավշյա հեղափոխությունը կայացավ, առաջ եկան ուրիշ խնդիրներ։ Հոկտեմբերին նախատեսված այգու բացումը տեղափոխվեց նոյեմբեր, սակայն շատրվանների շահագործման տեխնիկական նորմերի պատճառով դրանց գործարկումն անհնար դարձավ։ Պատասխանատուների խոսքով անգամ մեծ ցանկ ցանկության դեպքում 2800 շիթից բաղկացած շատրվաններն այսօր գործարկել հնարավոր չէ։ Պատճառները փաստարկում է դրանք կառուցող Vodalux-ը ընկերությունը։ Ֆոնտանը это довольно технологически сложная конструкция гидротехническая։ Շատրվանը տեխնոլոգիապես բարդ հիդրոտեխնիկական կառույց է, հետևաբար եղանակի հետ կապված հստակ տեխնիկական պահանջներ գոյություն ունեն։ Կոնկրետ այս դեպքում այնքան բարդ շատրվանային համակարգ է կառուցված, որ դրան չհետևել չենք կարող։ Տերևաթափից մինչև սառը ջերմաստիճան կարող են ամբողջ համակարգը խափանել եւ վնասել։ Ավելին, հաշվի առնելով մասշտաբները, միայն ձմեռվան պատրաստվելու համար մեզ պետք կլինի 10-ից 14 օր։ Հետևաբար այս պահին այն գործարկելն անթույլատրելի է։ Աշխարհի տարբեր անկյուններում շատրվաններ կառուցած գազմակերպության ներկայացուցիչը վստահեցնում է, որ այս հարցում բացառությունը կարող է ճակատագրական լինել ամբողջ այգու համար։ Իդեպ, Հանրապետության հրապարակի շատրվաններն ամեն տարի նոյեմբերի 1-ից սկսած չեն գործում։ Եղանակով պայմանավորված դրանց աշխատանքը երբեմն ավելի շուտ է կասեցվում։ Արդեն Գարնան, երբ եղանակային պայմանները թույլ կտան, նվերն իր խոստացված տեսքով կհանձնի Երևանցուն։ Այն կդառնա 2800 ամյա քաղաքի յուրօրինակ այցեքարտը, քանի որ ըստ շինարարների այստեղ լավագույնս համադրվում են 5 ու նորը։ Բարերարներ Միքայել և Կարեն Վարդանյանների նախապայմանով այգին մնալու է Երևան համայնքի սեփականությունը և դրա տարածքում արգելվելու է որևէ ձեռնարկատիրական իրական գործունեություն։ Վարդանյան ընտանիք բարեգործական հիմնադրամը պարտավորվել է 99 տարվա ընթացքում սեփական միջոցներով իրականացնել այգու շատրվանների ինժեներական և տեխնիկական սպասարկումը, սարքավորումների և գույքի խոտանման դեպքում դրանց վերականգնումը, փոխարինումը, վնասված սալերի փոխարինումը և նորոգումը, ինչպես նաև կանաչ գոտիների խնամքն ու սպասարկումը։ Հոկտեմբերի 19-ի լրահոսից առանձնացրել էինք այսքանը, մաղթում եմ խաղաղ ու բարի գիշեր։